donation the lapel microphone, which we used last Sunday, and we had no problem with it, but I don't know what's happening today. Hiren, Norbera Graninter, Chulhit Nabibo, Sarakalika, that's an Ukras to Tigin, Yerut, Kulukarachinamar, Kadatis in Mech. Amur Getsek, I'm Azaduchunov, Vorov Christos Mez Azadets. Yevnoren, Zarovitian Luzidak Mimatnek. As Hamari Vechivas, it was a halter combat. Yet Hunarem Kunakir, they say, Yev Kevutian Luzidak Noren Mimatnek. Kind of what Jesus says Azadets Mechi Gabank Teren, Ima Mechi Kevutian. Luzin dar noren miapik. Miatsan an Peru, Mairakawaki et al. Cellular, Washington DC. Ein der Bidi des Neck, Jeres Pohan Neruduna. Worun Himnakar Zeder Metzab, Azario Tairu, Idisun Yerek Tavaganin. Falls Anor Kompetim Vra, Artsamaga, work some work patchuni. I Artsana Zeder Metsa, Hazardu Tarul Batsunerekin, Yev Gugochvi, Azadutian or York. I Artsana Gaidare Polorin, the Amerigai Metsal Nak Nerder Azadutun, Gukostanan, Irens Polor Knagich Nerder. I Artsana Tandak Metsal Murov Mimech. Եվ երբ նավով փոխադրվեցավ Միացյալ Նահանգներ, այս արձանը գրող նավը Ատլանտյան օվկիանոսի վրա զորավոր փոթորիկի մանդվեցավ. Նավաստիները իրենց նավը փրկելու համար ուզեցին այս արձանը ձողնել, բայց նավաբեդը խստորեն հակարարեցավ այդ առաջարկին. Ուրեմն նավին փերը թեթևցնելու համար Իդալական քինի բարգեվող սնդուկները ծողնելեցին, իդալական մարմար դաշված քարերը ծողնելեցին և ազատության արձանը պրգվեցան։ Այդ նավում նավաբեդը կիցավ այս արձանին կարևորությունը, որտև խորհրդանիշն էր ազատության և ճուզեց, որ ազատության քաղափարը գործվի կամ ընգամի։ Եթե ամերիկան նգրարկելու լանք մեկ պարով, այդ պար բիտլը ազատություն։ Այս երկրի մեջ ունինք կադարյալ ազատություն, որ չի կտնվի ուրիշ երկրներու մեջ։ Միացյալ Նահանգներու սահմանակրությունը Ազատություն կխոստանալ փոլոր քաղաքացիներուն և երկրի փոլոր բնակիչներուն հավասար իրավունքներ կտա։ Ազատության քաղաքը ամրացնելու համար այս երկրի հիմնադիրները Սահմանադրության միացուցին ուրիշ կարևոր օրենք մոգորուկոչի մարդկային իրավունքներու վավերակիրը, Bill of Rights կսենակլերնով, մարդկային իրավունքներու վավերակիրը, և այս վավերակիրը միացուցին Սահմանադրության, որպեսի ազատության քաղաքը ավելի բնդանա, ավելի ամրացվի։ Ուրեմն ամերիկայի սահմանադրությունը և մարդկային իրավունքներու վավերակիրը Գերաշխավորեն գադարյալ ազատություն։ Այս երկրի մեջ ունինք գրոնական ազատություն, մամուլի ազատություն, քաղաքներ արդահայտելու ազատություն, փանվորական, արհեստավորական և բարեգործական միություններ հաստատելու ազատություն։ Եվ կարարությունը չի միջամդեր եկեղեցիներու և ուրիշ հաստատություններու կործանակերպի մեջ։
Հռոմեացին 12 գլուխ 4 համարը գսե, երբ կառավարությունը հանրային օգուտին համար աշխատի, Աստծո ծառայի թերը կատարած կլինի։ Ուրեմն այն կառավարությունը, որ հանրության օգուտին համար աշխատի, Աստծո ծառան կնկատի։ Վերջին հիսնամյակին ազատության քաղաքը փոփոխություններով ենթարկվեցավ։ Ոմանք կխորին, թե ազատություն կնշանակի անսանց ապրիլ։ Ոմանք կարծեն ազատություն կնշանակի անզուսպ ապրիլ։ Թադավորած 2-րդ գլուխի, թադավորած 21-րդ գլուխի 25-րդ համարը լսե ժամանակ մկար, երբ Իսրայելի մեջ թագավոր չկար և ամեն մարդ իր ուզածը գներ։ Լսեք ինչ լավ բան է, մարդիկ կատարյալ ազատություն են, ամեն մարդ իր ուզածը գներ։ Բայց երբ ամեն մարդ իր ուզածը է, վտանգավոր վիճակն կստեղծվի։ Անիշխան և անօրեն թրությունը վտանգավոր է։ Անոնք, որոնք Լիբանանին գուկան, գիտեն 1975-ին, երբ Լիբանանի մեջ քաղաքացական բանդրազմը տեղ ունեցավ, և կառավարության վարչակազմը փլուզում ունեցավ, ապա ուտում չմնաց։ Ազատ ենք մեր ուզածը ընելու երկրի օրենքներու սահման, երկրի օրենքներու ձիրեններս։ Ազատ չենք ուրիշներում վնաս հասցնել։ Ուրեմն ազատ ենք մեր ուզածը կատարելու, այնքան ժամանակ, որ մեր կատարածը երկրի օրենքներու համացան։ Երբ երկրի իմը օրենքներու ձիրեն դուրս երթանք, ազատ չենք։ Ազատություն կնշանակի բարասխանատվություն։ Ազատություն վայելել, ազատություն ունենալ գնշանակի պատասխանատվություն գրել։ Ազատությունը և պատասխանատվությունը իրար մեջ չեն կտարանջատել։ Հայրենասեր անունով շարժապատկեր մգա, որում գլխավոր թերագդարն է Բենջամին Մարտին, այս թերասանը թերը կգադարե զինվորական, ամերիկացի զինվորական հերոսիմը, որ ամերիկայի անկախության համար պատրաստվեցավ և գարմրամոր թնտիկներում թեմալ պայքարեցավ, բայց այս մարդը գարմրամոր թնտիկներում հետ անօրեն գերբով վարվեցավ և այս շարժը պատկերում մեջ կսե երկար ժամանակի ի վեր գտարավի քիչս ինձի գտան չէ, որտև անիրավություն ների գարմրամոր թնտիկներում։ Դեսեք, երբ մարդ անիրավություն գնե, երբ սխալ դու գործ է, մեղ դու գործ է, իր ազատությունը գոր սնցն է։ Այս մարդը ամերիկայի մեջ կապրեր, անգլիացիներու թեմ գրվեցավ, ազատություն շայացավ իր երկրի համար, բայց քանի որ անիրավ գերբով վարվեցավ գանրամոր ցնտիկներուն հետ, այդ ազատությունը չգրցավ վայրը, քիչ իրեն գդանչեր ետ գսկար, որ օրմը անպայման պիտի դանչվի, պիտի պատճվի, իր գործած անարդարության համար։ Պողոս Արաքյալը լսե, դուք ծարանեք անոր, որում ենթարգիք, եթե մեղքին ենթարգինք, մեղքին ծարան գլանք, եթե Իսուսին ենթարգինք, Իսուսի ծարան գլանք, եթե Իսուս անորմ դեր մջե։ Ավստրալիայի սիտնը կաղաք մեջ պանդարգյալ մտար, որ ուզեր պանդեն պապուստի միջոց մգտնեց։ Նկարեց, որ շապատ անգամը կամյոն մուկա հաց պերելու պանդին։ Եվ հաց վարունագող սնդուկները կամյոնեն ծած գպերվեին և անոնց դեղ բարապ սնդուկները գտրվեին կամյոնի վրա։ Այս մարդը օրմը կարողացավ անշպարելի գերբով հացի բարապ սնդուկի մծածկոցին դակ մտնել։ Եվ այդ
Kavyalov, Tuselov, Pandi, Pandi Turen Tuselov. He must go Rakel were as a Junkerab, yet Kamyon Gamp, and I incubi Sundogen Tusela, Tsatker, yet Azat Martila. Hink Bogomberch, Kamyon Gampera. Yavais Pandagala, Sundugi Tatkotsu Patsav, Tus Tatkets. Եվ իր անձը կդավ ուրիշ փանդի մփագին մեջ։ Ուրեմն այդ կամյոնը փանդե փանդ գերթար, բաց փաշկերու։ Մեկ փանդեն ազատվեցավ, երբ որ փանդի մեջ գտնվեցավ, որ ամուջ արես ծերպայալվեցավ։ Մենք լրիվ ազատ կլանք, երբ Հիսուս մեզ ազատել մեղպի զապանքներեն։ Հովանու ավետանի ուտրը կլուվի մեջ Հիսուս կսեր, Եթե ես ձեզ ազատակրեմ, այն ժամանակ իրավամ ազատ մարդիկ կլլակ։ Մեղկի կերութենեն ազատվիլը, մոլություններու կերութենեն ազատվիլը, լավակույն ազատությունն է, որ գրնակվող ունենալ և վայել։ Կարգացի, ամերիկացի երդասարդին մասին, որ աղկատ ընդանիքիմը մեջ մեծավ և մտածեց աղկատութնե ազատվելու միակ ձևը թմրեցուցիչներ ծախելն է։ Ուրեմն սկավ թմրեցուցիչներ ծախել փողոցի մահմուջունի վրա, քանի մամիս վեջ հավական հարստացավ, բայց հետո ծերպագալվեցավ և պանդը ներվեցավ։ Այդ տղայի թրացին նույնպես ալ աղկատ ընդանիքի մզարատներ, բայց այս մարդը մտածեց աղկատութեն են թուրս կալու միակ ձևը ուսումը ստանալը։ Ուրեմն կարևորություն դվավ իր թասերում, թպրոցեն երբեք չպացակայացավ իր թասերը, սկսավ սորդիր, սկսավ բարձրակում նիշերը ստանալը իր նվերագը թարսուց և փայլուն աշալիետ մտարձավ։ Հաճավությամբ երվոթական բայր հարանապարտեց, խոլեջ երդալու համար նբաստ մստացավ և այսօր այս մարդը վիրապույժմ է։ Աղկատ ընդանիք եմ եկավ վիրապույժ դարձավ, իչում ճիշտ ճամպան ընդրեց, աղկատութեն ազատվելու ճիշտ ճամպան ընդրեց, իսկ իր ընգերը, իր տրացին սխալ ճամպան ընդրեց և իր փոլոր ազատությունը գործնցուց։ Չենք գնար Աստծո շնորհքը և սերը շահիդ, Աստծո սերը և շնորհքը գրնակ միան ընդունի, Աստված կհայտայ թե իր սերը և շնորհքը մեծ քանալությամբ և մեր բարարություն է ընդունի կամ մեր ջերմ։ Ազատության ճշգրիտ իմաստը հասկանալու համար լավ գլավ ըմպրնենք թրուցիկ թրցնելու օրենք։ Հիշեմ Երուսաղեմ, երբ մանուկ էինք, մեր մեզակույն հրճիթներ մեկը թրուցիկ շիլելն էր և այդ թրուցիկը թրցնելն էր։ թրուցիկը թրցնելու համար հոգի հոսանքին ու դետք ունիք, հոգի հոսանքն է, որ թրուցիկը վեր կփարձացնե։ Եվ մեզի վեր պարձացնող հոսանքը գիտեք ինչ է, մեզի վեր պարձացնող սավարդներ գարություն դվող ուժը Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգին է, որ մեզի գարաչնորդ է անդրդանում, թե մեղավոր ենք և թե պրգվելու պետք ունիք։ Սուրբ Հոգին է, որ մեզ ավաշխարության գարաչնորդ է։ Սուրբ Հոգին է, որ մեզի զորություն գտա թեպի վեր պարձրալու սավարդներ։ թուրուցիկը կապված կլա թելիմը, եթե այդ թելը պրտի կամ անչատվի, թուրուցիկը կլխի գորկերի միրը։ Եթե Հիսուսի էր մեր հաղորդակության գաբը խզենք, գինանք, կլխի գոր գինանք։ Ազատության զանգակը կգտնվի Ֆիլադելֆիա քաղաքին մեջ։ Եվ այս զանգակը միան երեք անգամ հնչեց։ Առաջին անգամ հնչեց 1775 թվականին, երբ
Zoravar Washington-ը գպայ քարեր գվերբեր ամփլիաց ներուքյան։ Երկրորդ անգամ փուչվեցավ 1776-ին, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներ իրենց անկախությունը հայտարարեցին անգլիական լուծեն, եւ երրորդ անգամ հնչվեցավ 1846-ին, երբ զորավար Ջորջ Վաշինգտոնի ծննդյան տարեկարծ տոնվեցավ։ Անգևերջ լուր մնացավ։ Այլևս չինչ էր, որև ճեղկված, բայց այս զանգագին վրա, ազատության զանգագին վրա համար մգավ, ժեպտացվոց 25-րդ գլուխյան, ժեպտացից 25-10, կսե ազատություն հրճայեցեք բոլոր երկրի բնակիչները։ New Hampshire նահանգի նշանականն է, ազատ ապրեցեք, ապատ է ոչ մեր նիլը նախընտրելի։ Ուրեմն Հիսուսին մոլերանք, անիգա է մեծակույն ազատարարը, անիգա գրնա մեզ ազատել մեղքի կապանքներեն, հորի մոլություններեն, մեր չար արարքներեն և չար աստեցություններեն։ Միան Հիսուս Քրիստոսով գա գադարյալ ազատություն։ Եվ մարդ երունական աղոտքը երկելով պիտի եզրախարգենք մեր այսօրով աշխատանքը։